Ai spes arșa vețic, Lisbon zohvat, slav îngerner. Մենք հայ ժողովրդի զավակներն ենք։ Բռնամիջոցների դիմելու մեր որոշումը հետևանք է թուրք պետության և դրան պաշտպանող ուժերի մերժումի դեմ ընթացք տալու հայ ժողովրդի արդար և խաղաղասեր պահանջներին։ Նման հայտարություն տարածելով միջազգային լրատվամիջոցներին, տարածքի ցեղասպանության հետևանքով հայրենիքից հեռու Լիբանանում ծնված 5 հայ երիտասարդներ՝ Սեթրակը, Վաչեն, Արան, Սարգիսը և Սիմոնը, որոնցից ավակը միայն 24 տարեկան էր, 1983 թվականի հուլիսի 27-ին Պորտուգալիայի մայրաքաղաքում գրավեցին թուրքական դեսպանատունը և որոշ ժամանակ անց պայթեցրեցին այն ածխակույտի վերածելով նաև իրենց։ Լիսաբոնում նահատակված հայ երիտասարդների անձնասպանությունը գագաթնակետներ տասնամյա այն պայքարի, որ միջազգային և հայրենական գլխագրերում բնորոշվում է նորագույն զինյալ պայքար, հայկական դիմադրական շարժում, հեղափոխական պայքար, օտարների կողմից նաև հայկական ահաբեկչություն։ Իրականում դա հայոց ցեղասպանության ուրացման դեմ արշավի մի հատվածն էր, որ սկիզբ էր առել 1975 թվականի հոկտեմբերին։ Ցեղասպանության ճանաչման պայքարում զենք վերցրած հայ երիտասարդ սերնդին առաջնորդում էր նոր մոտեցում։ Աշխարհն անընդունակ է ընկալել հայության քաղաքական խաղաղ պահանջները։ Ես բնական մահով չպիտի մեռնեմ, զոհը պիտի չլինեմ ճակատագրի խաղերի։ Ես հայ դատի զինվոր եմ, կյանքս պիտի զոհեմ այս ճամփի վրա։ Այս խոսքերը ասել է Վաչե Դաղելյանը, Լիբանանցի 5 երիտասարդներից ամենակրտսերը։ Տասնամյակներ շարունակ հայերը սպասեցին, որ միջազգային հանրությունը արդարությամբ լուծի հայկական հարցը, բայց շոշափելի ոչ մի արդյունք։ Հայդատի շուրջ բարձրացված լռության պատը անխորտակելիության չափ հաստ էր։ Այն սակայն խորտակեցին աշխարհի տարբեր մայրցամաքներում, տարբեր երկրներում ծնված ու մեծացած, տարբեր հոգեկերտվածքով հայ երիտասարդները։ Հայ երիտասարդներն իրենց նախնիների ողբերգության մասին բարձրաձայնեցին նույն կերպ՝ ցուցական ակտերով։ Նրանց գործողություններն ուղղված էին 1.5 միլիոն հայի կյանք խլած և ցեղասպանությունը ուրացող թուրքական պետության և ոչ թե խաղաղ ժողովրդի դեմ։ 1975 թվականին Վիեննայում սկսված հայկական նորագույն զինյալ պայքարը, սակայն այդ շրջանին հատուկ մյուս շարժումներին հակառակ, չվերածվեց ինքնանպատակ գործողության։ Ու այն պահին, երբ աշխարհում հայոց ցեղասպանության փաստը այլևս դարձել էր քաղաքական ձևակերպում, բանաձևեր, ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնախմբում կամ Եվրախորհրդարանում, դադարեց գործել։ Մնացին միայն Շիրիմներ Բեյրութում, ուր թաղված են Լիսաբոնի գործողության 5 հայ տղաները, Բուրգասում, ուր իրեն պայթեցրեց անանուն հայորդին, Պոլսում, ուր թաղեցին կախաղան վարձրացված հայ մարդիկին։ Հայոց ցեղասպանության նորօրյա Շիրիմներ։ Թամարա Հակոբյան, Երկիրն Այսօր։